Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի խոսնակի փոխանցումը Հայաստանի քնչական կոմիտեի պետության սահմանադրական կարգի հիմունքների եւ հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունում քնվող քրեական վարույթի շրջանակներում Երևան քաղաքի Արաբկիր վարչական շրջանի գրասենյակում ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության աշխատակիցների օժանդակությամբ իրականացվում են անհրաժեշտ եւ անհետաձգելի քնչական եւ վարույթային այլ գործողություններ կան ձերբակալված անձինք։ Նախաքննության շահերից ելնելով այս պահին հավելյալ տեղեկատվություն չի հրապարակվում։ Մեր տեղեկություններով բերման են ենթարկվել Արաբկիրի թաղապետ Արամ Ազատյանն ու նրա տեղակալ Դավիթ Բալասանյանը։ Հայաստանի քնչական կոմիտեի պետության սահմանադրական կարգի հիմունքների եւ հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունում 2024 թվականի հունիսի 26-ին նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում ստացվել են փաստական տվյալներ Երևան քաղաքի 43-ամյա բնակչի կողմից առերևույթ լրտեսության պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հանձնելու եւ թշնամական գործունեություն իրականացնելու համար օտար երկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչին այլ օգնություն ցույց տալու եղանակներով պետական դավաճանություն կատարել վերաբերյալ։ Պարզվել է, որ նշված անձը հանդիսանալով պայմանագրային զինծառայող և կոչումով կրտսեր սերժանտ Օդնոկլասնիկի կետրոն սոցիալական ցանցում առկա իր տվյալներով օգտահաշվով 2023 թվականի հունվար ամսից կապ է հաստատել ադրբեջանական հատուկ ծառայությունների ներկայացուցիչ հանդիսացող նույն սոցիալական կայքում մտածածին անվան օգտահաշվի ներքո քողարկված անձի հետ։ Ծավալված սիրային զրույցների արդյունքում վերջինս մտերիմ հարաբերություններ է հաստատել նշված պայմանագրային զինծառայողի հետ և հավաքագրել վերջինիս 43-ամյա տղամարդը սեռական շահագրգռվածությունից ելնելով հաղորդակցի հետ ձևավորված շփումը շարունակական պահպանելու համար վերջինիս առաջադրանքով 2023 թվականի հունվար ամսից մինչև 2024 թվականի փետրվար ամիսն ընկած ժամանակահատվածում հավաքել ու հանձնել է իրենց ստորաբաժանման պահպանության ներքո գտնվող մարտական դիրքի սպառազինության զինատեսակների քանակի և տեսակի, մարտական դիրքերի տեղակայման վայրերի, հրամանատարական կազմի անհատական տվյալների, մարտական դիրքերի մի շարք փաստաթղթերի և այլնի վերաբերյալ պետական ծառայողական գաղտնիք կազմող, ինչպես նաև ռազմական բնագավառի այլ տեղեկություններ հանդիսացող տվյալներ։ Հուլիսի 2-ին վերջինս ձերբակալվել է տվել ինքնախոս տվանական ցուցմունք, նրան մեղադրանք են ներկայացվել։ Միջնորդություն է ներկայացվել դատարան 43-ամյա անձի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ, որը բավարարվել է, նախաքննությունը շարունակվում է։ Հուլիսի 2-ին ոստիկանությունում օպերատիվ տեղեկություն են ստացվել այն մասին, որ Երևանի բնակիչ 39-ամյա Գագիկ Հ.Ն. իր մոտ պահում է ապօրինի զենք ու զինամթերք և երբեմն էլ կրում է այն, հաղորդում է Shamshan.com-ը։ Ոստիկանները պարզել են, որ Գագիկ Հ.Ն. գտնվում է Երևան քաղաքի Արամի և Աբովյան փողոցների խաչմերուկում, որտեղ էլ ապօրինի զենք զինամթերք պահելու համար հիմնավոր կասկածանքով քրեական հետախույզները ձերբակալել են նրան և տեղափոխել ոստիկանության կենտրոնական բաժին։ Տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունները հավաստի էին։ Նրա մոտ հայտնաբերվել է Մակարով տեսակի մարտական ատրճանակ, լիցքավորված 8 փամփուշտներով և մոխրացած հետքերով կաթոցիչ, ինչպես նաև ծալովի դանակ։ Դեպքի փաստով ոստիկանության կենտրոնական բաժնում փաստաթղթեր են ձևակերպվել, որոնք փոխանցվել են քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների քնչական բաժին։ Կայքի տեղեկություններով Գագիկ Հ.Ն. նախկինում եղել է մի քանի անգամ դատապարտված, այդ թվում սպանության համար և քանաքերում հայտնի է որպես քրեական հեղինակություն։ Հնչական կոմիտեի գլխավոր վարչության ընդհանուր բնույթի և ընտրական հանցագործությունների քննության վարչությունում քննվող քրեական վարույթի նախաքննությամբ իրականացված քնչական և վարույթային գործողությունների արդյունքում պարզվել են նոյեմբերյան քաղաքում բողոքի ակցիայի մասնակիցների կողմից խուլիգանություն կատարելու դեպքի էական մի շարք հանգամանքներ։ Այսպես Տավուշի մարզի, ինչպես նաև Հայաստանի տարբեր բնակավայրերի տարածքներից նոյեմբերյան համայնքի Երևանյան փողոց ժամանած բազմաթիվ քաղաքացիներ պետական մարմինների կողմից սահմանագծման և սահմանազատման հարցերի շուրջ ունեցած դժգոհություն ների պատճառով 2024 թվականի ապրիլի 23-ին ժամը 11:00-ի սահմաններում խաթարելով երթևեկության բնականոն ընթացքը տևական ժամանակ արգելափակել են միջպետական ճանապարհահատվածը, որի հետ կապված նշված տարածքեր եկել նաև Տավուշի մարզի բնակիչ ԵՀ-ն իր ծանոթների հետ։ Այդ ընթացքում ԵՀ-ի ընկերոջ և ճանապարհն արգելափակած անձանց միջև բանավեճ է սկսվել ճանապարհը բացելու հարցի շուրջ, որի ընթացքում ակցիայի մասնակիցներից մեկը որդու և չպարզված անձանց հետ միասին իրենց անձի ենթադրյալ առավելությունն ու գերակայությունն ընդգծելու ներկաների մոտ սարսափ առաջացնելու նպատակով իրավական և բարոյական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարական վերաբերմունք դրսևորելով բռնության գործադրմամբ խուլիգանություն էին կատարել, որի ընթացքում ակցիայի մասնակիցներից մեկը հարվածել է ԵՀ-ին և ստիպել հեռանալ։ Չհանդուրժելով տեղի ունեցածը, վերջինս քննությամբ դեռևս չպարզված անձանց հետ միասին ժամը 16:00-ի սահմաններում վերադարձել են Երևանյան փողոցում հավաքված ողոքի ակցիայի մասնակիցների մոտ և իրավական ու բարոյական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարական վերաբերմունք
ներդերմունք ցուցաբերելով, համակեցության կանոնների ցուցադրաբար անտեսմամբ, մարդկանց անդորը խախտելով, արհամարելով տեղում ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակիցների օրինական պահանջները, սկսել են հայհոյանքներ եւ անպարկեշտ արտահայտություններ հնչեցնել ներկաների հասցեին։ Ինչը վեր է ածվել Քաշքշուկի, նախաքննությամբ ձեռք բերված բավարար փաստերի հիման վրա, քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով ԵՀ-ին ներկայացվել է մեղադրանք։ Ձեռք բերված փաստական տվյալների հիման վրա միջադեպին մասնակից 5 անձի, քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով մեղադրանք է ներկայացվել։ Հուլիսի 3-ին ժամը 00:45-ի սահմաններում Պաշտպանության նախարարության Էն Զորամասի պահպանության տեղամասում դեռևս չպարզված հանգամանքներում կյանքի հետ անհամատեղելի հրազենային վնասվածք է ստացել պայմանագրային զինծառայող Սարգիս Արթուրի Խաչատրյանը։ Դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընդունում է քննություն։ Քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչության վաղարշապատի քնչական բաժնում սպանությունների հատկանիշներով նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Աղբյուրի տվյալներով հուլիսի 1-ին ժամը 01:45-ի սահմաններում Էջմիածին բժշկական կենտրոնից ոստիկանության վաղարշապատի բաժին ահազանգ է ստացվել, որ շտապօգնության բժիշկների հերթապահումը Արմավիր քրեակատարողական հիմնարկից թոքի այտուց կարդիոգեն շոկ ախտորոշմամբ իրենց մոտ են տեղափոխել մի քաղաքացու, ով վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել է։ Ոստիկանները քնիչները պարզել են, որ մահացածը Արմավիր քրեակատարողական հիմնարկի դատապարտյալ 57-ամյա Հովանես Կ.Ն. ով հունիսի 30-ին ժամը 22:30-ի սահմաններում Արմավիրի բանտում ունեցել է ինքնազգացողության կտրուկ վատացում, ինչից հետո նրան տեղափոխել են Էջմիածին բժշկական կենտրոն, որտեղ էլ մահացել է։ Նույն օրը ժամը 11:40-ի սահմաններում դարձյալ Էջմիածին բժշկական կենտրոնից հայտնել են ոստիկանության վաղարշապատի բաժին, որ ժամը 8:20-ի սահմաններում Արմավիր քրեակատարողական հիմնարկից սեպտիկ շոկ ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի, ով վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել է։ Պարզվել է, որ մահացածը Արմավիր քրեակատարողական հիմնարկի կալանավոր 59-ամյա Գագի Ք.Ն. ու ինքնազգացողությունը հունիսի 30-ին ժամը 22:10-ի սահմաններում Արմավիր քրեակատարողական հիմնարկում կտրուկ վատացել է, ինչից հետո նրան շտապօգնության ավտոմեքենայով տեղափոխել են Էջմիածին բժշկական կենտրոն, որտեղ էլ մահացել է։ Արտաքին զննությամբ դիերի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալներ, որ աշտարակի Թումանյան փողոցի 50-ամյա մի բնակիչ ապոյնի ձեռք է բերում, պահում եւ իրացնում է տարբեր տեսակի թմրամիջոցներ։ Փաստի արդի Վարագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, օպերատիվ տեղեկություններն իրացվեցին հունիսի 24-ին։ Ժամը 16:50-ին ապոյնի թմրամիջոց ձեռք բերելու, պահելու եւ օգտագործելու կասկածանքով աշտարակում ձերբակալվեցին 3 տղամարդիկ եւ նրանցից մեկի վարած Opel Magnis-ի մեքենայով հանդերձ տեղափոխվեցին բաժին։ Մեքենան փոխվեց պահպանվող հատուկ տարածք։ 52-ամյա ուղևորի անձնական խուզարկությամբ գուլպայի միջից հայտնաբերվեց սպիտակ բյուրեղանման զանգված, ըստ նրա զանգվածը կրիստալ տեսակի թմրամիջոց է։ Աշտարակի քրեական հետախույզների տեղեկությունը հիմնավորվեց։ Պարզվեց, որ աշտարակի Թումանյան փողոցի 50-ամյա բնակիչն ու նրա կինը նույն օրը կրիստալ են իրացրել նաև մեկ այլ աշտարակցու։ Ապոյնի թմրամիջոց ձեռք բերելու և օգտագործելու կասկածանքով իրավապահները նույն օրը ժամը 21:30-ին ձերբակալեցին նաև այդ աշտարակցուն։ Անձնական խուզարկությամբ նրա ձեռքին եղած պոլիէթիլենային տոպրակում հայտնաբերվեցին օգտագործված երկու ներարկիչ, մեկ նոր ներարկիչ, երկու փաթեթ լցված բյուրեղանման զանգվածներով, համապատասխանաբար 1.34 և 2.17 գրամ։ Այսպիսով բավարար ապացույցներ ձեռք բերելուց հետո ժամը 21:50-ին աշտարակի Քասախի փողոցում ապոյնի թմրամիջոց իրացնելու կասկածանքով Թումանյան փողոցի 50-ամյա բնակիչը ձերբակալվեց և իր վարած Opel-ով հանդերձ տեղափոխվեց բաժին։ Մեքենան տեղափոխվեց պահպանվող հատուկ տարածք։ Ռոպերենաց իրենց փողոցում ձերբակալվեց նաև նրա կինը։ Անձնական խուզարկությամբ կնոջ մոտ հայտնաբերվեցին լցված ու դատարկ ներարկիչներ, ապակե 3 սրվակ եւ այլն։ Վերոհիշյալ անձինք տեղափոխվել են ձերբակալվածների պահպանվայր։ Հունիսի 26-ին դատարանի որոշմամբ Թումանյան փողոցի 50-ամյա բնակչի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել տնային կալանքը։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Օրեր առաջ Գյումրու ոստիկանության մուշ բաժին է ուղարկվել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին հասցեագրված մինամակ, որով Գյումրու բնակիչ Ա.Վ.Ն. բողոքել է, որ Գյումրու Օլիմպիական հերթափոխի մարզական քոլեջի բռնցքամարտի երկու մարզիչների ԿՂ-ի և ՌՄ-ի որդիները մայիսի 24-ին նույն մարզադպրոցի դահլիճում ծեցի են ենթարկել իր որդուն։ Որդին 9-րդ դասարանի աշակերտ է, ծեցի ենթարկող դեր տղաներն էլ 9-րդ և 7-րդ դասարանների։ Հետաքրքիր նաև է, որ Գյումրու բնակիչ Ա.Վ.Ն. հրաժարվել է հաղորդում ներկայացնել ոստիկանություն, երադասել է դիմում գրել երկրի վարչապետին։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։
Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն Կոմիտեի օպերատիվ հետախուզական վարչության կողմից իրականացված միջոցառումների եւ դրանց հիման վրա նախաձեռնված բազմադրվակ քրեական վարույթով կատարված ապացուցողական եւ այլ վարույթային գործողությունների արդյունքում բացահայտվել են կաշառքի դիմաց վարորդական վկայականներ ստանալու մի քանի տասնյակ դեպք։ Այս մասին հայտնում են Հակակոռուպցիոն Կոմիտեից։ Մասնավորապես հիմնավորվել է, որ ոստիկանության ճանապարհային ոստիկանություն ծառայության Արմավիրի մարզի հաշվառման քննական բաժանմունքի ավակ տեսուչ ՍԿ-ն օգտագործելով ծառայողական լիազորություններն ու դրանցով պայմանավորված ազդեցությունը իր մտերիմ ՍՊ-ի օժանդակությամբ վարորդական վկայական ստանալու համար դիմաց բազմաթիվ քաղաքացիներից ստացել է տարբեր չափերի կաշառք, ընդ որում կաշառքի գումարի չափը յուրաքանչյուր անձի դեպքում կազմել է մինչև 400 000 դրամ։ Նախաքննությամբ պարզվել է, որ 2023 թվականի ընթացքում ՍՊ-ի օժանդակությամբ ճանապարհային ոստիկանության ավակ տեսուչ ՍԿ-ն վարորդական վկայական ստանալու համար դիմաց շուրջ 30 քաղաքացուց, ընդունելով ձևական բնույթ կրող տեսական և գործնական քննություններ, կազմել է կեղծ փաստաթղթեր առայն, որ թեկնածուները հաջողությամբ հաղթահարել են քննությունները։ Որոշ դեպքերում էլ թեկնածուներն առհասարակ քննության չեն մասնակցել, սակայն ՍԿ-ն դարձյալ կազմել է քննությունները հանձնելու վերաբերյալ կեղծ փաստաթղթեր, որոնք ինքն են հանդիսացել վարորդական վկայական տրամադրելու համար։ Դրա դիմաց ճանապարհային ոստիկանության տեսուչը նշված բոլոր քաղաքացիներից 2023 թվականի ընթացքում ընդհանուր առմամբ ստացել է 6.5 միլիոն դրամ կաշառք։ Արդյունքում տեսական և գործնական գիտելիքներ ունեցող բազմաթիվ քաղաքացիներ ապօրինի ստացել են վարորդական վկայականներ և շահագործել տրանսպորտային միջոցներ, այդ կերպ վտանգելով ճանապարհային երթևեկությունը։ Վերնշված ցանցավոր արարքների կատարման համար ճանապարհային ոստիկանության ավակ տեսուչ ՍԿ-ին մեղադրանք է ներկայացվել քրեական օրենսգրքի 435-րդ հոդվացի 2-րդ մասի 3-րդ կետով, 441-րդ հոդվացի առաջին մասով և 445-րդ հոդվացի առաջին մասով, իսկ ճանապարհային ոստիկանության տեսուչին օժանդակած ՍՊ-ին 46-435-րդ հոդվացի 2-րդ մասի 3-րդ կետով։ Քրեական վարույթով նախաքննություն ավարտվել է և վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան ըստ էության քննելու համար։ Հուլիսի 2-ին ավտովթարը տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Ժամը 16:10 սահմաններում Մարգարա-Երևան ավտոճանապարհի Մարգարա-Խճուղի հատվածում բախվել են Արագածոտնի մարզի բնակիչ 33-ամյա Հայկ Կիրակոսյանի վարած ՈՒԱԶ Մագնիշի և Արարատի մարզի բնակիչ 24-ամյա Նարեկ Կիրակոսյանի վարած Chevrolet Volt Մագնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով, ըստ նախնական տեղեկությունների, բարեբախտաբար դժվարացներ չկան։ Վթարի փաստով փաստաթղթեր են ձևակերպվում։ Աղբյուրի տեղեկությունները ՈՒԱԶ-ը հաշվառված է ներքին գործերի նախարարության ոստիկանության հաշվեկշռում և արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության Արմավիր քրեակատարողական հիմնարկից 2 կանանավորված անձաս տեղափոխում էր Երևան քաղաքի ընդհանուր իրավասության շենգավիթի քրեական դատարան։ Հուլիսի 2-ին ժամը 13:32-ին Արարատի մարզի փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն տեղեկություն է ստացվել, որ Երևան Արտաշատ ավտոճանապարհին Արտաշատ քաղաքի կամրջի մոտակայքում տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար կանտուժացներ առկա է գազի արտահոս։ Դեպքի վայրը մեկնել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ Երևան Մեղրի ավտոճանապարհի 28-րդ կիլոմետրին բախվել են Opel և Mercedes-Benz մակնիշների ավտոմեքենաները, մինչ փրկարարների կանչի վայր հասնելը Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենայի ուղևորներ ՍՆ և ՄԹ-ն հոսպիտալացվել են բժշկական կենտրոն, որտեղ բժիշկները նրանց առողջական վիճակը գնահատել են բավարար։ Փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենաները, փակել գազի բալոնների փականները, իրականացրել ավտոճանապարհի լվացման աշխատանքներ և ավտոմեքենաները տեղափոխել ավտոքարշակի վրա։ Մայիսի 8-ին մայրաքաղաքի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում հայտնաբերվել էր առանց խնամքի թողնված երեխա և տեղափոխվել էր Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Նորածինը մայիսի 15-ին բժշկական կենտրոնից դուրս էր գրվել և տեղափոխվել մանկատուն։ Շուրջ 2 ամիս մանկատանն անցկացնելուց հետո փոքրիկը վերամիավորվեց ընտանիքի հետ։ Ոստիկանության Երևանի մանկան տուն պետական ոչ առևտրային կազմակերպության և մի շարք այլ գերատեսչությունների համատեղ աշխատանքի շնորհիվ փոքրիկն այսօր կքնի ոչ թե մանկատան, այլ իր տան օրորոց։ Մանկատան տնորենի խոսքով սա այն դեպքն է, երբ բոլորն աշխատել են մեկ նպատակի շուրջ, կարևորելով երեխայի շահը, ինչի շնորհիվ էլ այսօր ունենք այս դրական արդյունքը։ Մոսկվայի Բասմանի շրջանի դատարանը նախորդին պարտավորեցրեց Ռուսաստանի Դաշնության քրեական հետախուզության գլխավոր վարչությանը մասնակի դադարեցնել Տարխան Էլդուկայևի նկատմամբ քրեական հետապնդումը, ով մեղադրվում է 2006 թվականին երկիջ Աբราհամ Ռուսոյի առևանգման և նրա սպանության փորձի մեջ։ Դատարանը որոշեց դադարեցնել Էլդուկայևի նկատմամբ հետապնդումը, քանի որ դեպքի վաղեմության ժամկետը լրացել է։ Էլդուկայևի պաշտպանությունը կարողացավ ապացուցել, որ առևանգման դեպքի վաղեմության ժամկետը լրացել է 2019 թվականին, իսկ դատարանը համաձայն
ձայնել է այդ փաստարկի հետ, սակայն Էլդուկաևը դեռ մեղադրվում է մի շարք այլ ծանր հանցագործությունների մեջ, ինչի պատճառով նրա քրեական գործը ամբողջությամբ չի դադարեցվել։ 2006 թվականին երկչի դեմ կատարած առևանգման և սպանության փորձի համար դատապարտվել էին Վլադիմիր Գուսակովը, Էլյար Դամիրովը և Զաուր Մարդանովը, որոնց համապատասխանաբար նշանակվել էր 6, 5 և 7 տարվա ազատազրկում, իսկ հետագայում նրանք ազատ էին արձակվել վաղեմության ժամկետի ավարտի պատճառով։ Մյուս երկու մեղադրյալներ, Ալեքսեյ Տրասնիկովը և Վիտալի Ջուրուն, դատապարտվել էին 12 և 9 տարվա խիստ ռեժիմով ազատազրկման սպանության փորձի համար, որի ընթացքում ռուսոյի ավտոմեքենան գնդակոծվել էր, երկիչը վիրավորվել էր, իսկ նրա ուղևորը սպանվել։ Նախորդին Մոսկվայի քաղաքային դատարանում դատավորների կոլեգիան որոշում կայացրեց 2012 թվականի մարտին Մոսկվայի Մոսկվորեցկի շուկայի նախկին բաժնետերերից Իրինա Զիրոյանի սպանության քրեական գործի վերաբերյալ։ 63-ամյա Էդուարդ Գարիևը ճանաչվեց կազմակերպիչ, իսկ 42-ամյա Տիգրան Վարդանյանը կատարող։ Ըստ գործի նյութերի, Զիրոյանը սպանվել է գործարար ակտիվները գրավելու նպատակով, իսկ կատարողին խոստացվել է 100 000 ԱՄՆ դոլար։ Սպանությունը բացահայտվել է միայն 10 տարի անց։ Իրինա Զիրոյանը սպանվել է 2012 թվականի մարտի 1-ին, երբ ժամը 15:00-ի սահմաններում դուրս էր գալիս ռեստորանից իր անվտանգության աշխատակցի հետ։ Քիլերը կրակել է Զիրոյանի վրա ապա թիկնապահի։ Զիրոյանը մահացել է տեղում, իսկ նրա թիկնապահը հիվանդանոցում։ Այս փաստով հարուցվել է քրեական գործ, սպանություն, երկու և ավելի անձանց սպանության փորձի և ապօրինի զենքի շրջանառության հոդվածներով։ Ներքին հետաքննությունը սկսել է ենթադրել պատվերով սպանությունը Զիրոյանի ամուսնու Գևորգ Զիրոյանի մահից հետո ժառանգության հետ կապված խնդիրների պատճառով։ Ավելի ուշ պարզվել է, որ Իրինա Զիրոյանը սպանվել է երկրորդ փորձից հետո առաջին անգամ սպանության փորձը կատարվել է 2005 թվականին։ Սպանության հետքերը բացահայտվել են քիլերի թողած գլխարկի միջոցով, որը գտնվել է դեպքի վայրում։ Նորագույն սարքավորումների օգնությամբ կատարվել է կրկնակի մոլեկուլյար գենետիկական փորձակնություն, որը պարզել է գլխարկի նախկին տիրոջ Տիգրան Վարդանյանի ինքնությունը։ Վարդանյանը ձերբակալվել է և համագործակցել է հետաքննության հետ, հայտնելով պատվիրատուի և կազմակերպման մանրամասները։ Ըստ վերջնական վարկածի, Էդուարդ Գարիևը ցանկացել է ստանալ Զիրոյանի բիզնեսի բաժնի մասը և պատվիրել է նրա սպանությունը Վարդանյանին և մեկ այլ համակատարողին, խոստանալով 100 000 ամերիկյան դոլար։ Մոսկվայի քաղաքային դատարանը դատավորների կոլեգիայի հետ միասին ճանաչել է Գարևին և Վարդանյանին մեղավոր երկու անձանց սպանության մեջ։ Ոստիկանության Աշոցկի բաժնի կողմից որպես հարազատի հետ կապը կորցրած որոնվում են 1990 թվականին ծնված Նվարդ Բարսեղյանը և նրա 5 անչափահաս երեխաները։ Հունիսի 7-ին նրանք տաքսիով մեկնել են Երևան Նորագավիթ թաղամաս, որտեղի չնելով մեքենայից հեռացել են անհայտ ուղությամբ։ Նրանց վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոս համարով։ Արմավիդի մարզի պարեկները հունիսի 18-ին Երևան-Արմավիդ ավտոճանապարհին ծառայություն իրականացնելիս ստուգման նպատակով կանգնեցրել են վազմակնիշի մի մեքենա։ Տմրանյութապոյնի պահելու կասկածանքով վարորդը և ուղևորը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Մեծամորի բաժին։ Անձնական խուզարկությամբ 32-ամյա վարորդի մոտ հայտնաբերվել է 3 գրամից ավելի դեղնականաչավուն զանգված։ Հաջորդ օրը Երևան-Արմավիր ավտոճանապարհին պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Lada Magnishi ավտոմեկենա։ Վարորդը և ուղևորը դարձյալ ապօրինի թմրանյութ պահելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել են Մեծամորի բաժին։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ 27-ամյա ուղևորի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգված։ Ուղևորը հայտնել է, որ հայտնաբերվածը մարիխուանա է։ Երկու դեպքով էլ տղամարդիկ և կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Մասիսի բաժնի քրեական հետախույզները հունիսի 27-ին տեղեկություն ստացան։ Գեղանիստ գյուղի 59-ամյա մի բնակիչ հողամասում և ջերմատանը աճեցնում է կանեփ, նաև պահում է թմրանյութ։ Իրավապահները մեկնեցին գեղանիստ, ստուգման ընթացքում նրանց աչքից չվրիպեցին կանեփի բույսերը, իսկ տղամարդը ներկայացրեց 4 պատետ կանեփանման զանգվածով ընդհանուր 10 գրամ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, 59-ամյա տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր, հանգամանքները պարզվում են։ Հունիսի 24-ից հուլիսի 1-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3915 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 198 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 150, առանց վարորդական իրավունքի վկայականի 223 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 40, չամրակապված վարելու 468, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 246, վարելիս հեռախոսից օգտվելու 198, հետիոտնի որսամանված վայրով անցնելու 120 և 1458 այլ իրավախախտումներ, 130 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 126-ը տեխնիկական զեննություն չանցած, 56-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 586-ը թաղանթապատված դիմապակիով և կողայնապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 43 անձ։
Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13826 խախտում պահպանող հատուկ տարածքներ տեղափոխելով 231 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ցավիճակում մեքենավարող 225, առանց վարորդական իրավունքի վկայականի 813 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 62, չամրակապված վարելու 3637, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 265, վարելիս հեռախոսից օգտվելու 380, հետիոտին որ սահմանված վայրով վանցնելու 34, արագության գերազանցման 1805 և 3495 այլ իրավախախտումներ, 450 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1518-ը տեխնիկական զնություն չանցած, 534-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 90-ը բեռնատարներ, 242-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 55 անձ։